Բարև ձեզ։ Ես ցանկանում եմ բողոք ներկայացնել Yandex հավելվածի աշխատանքի վերաբերյալ, քանի որ վերջին շրջանում այն հաճախ ստեղծում է խնդիրներ, որոնք խանգարում են նորմալ օգտվել ծառայությունից։ Առաջին հերթին հավելվածը հաճախ շատ դանդաղ է աշխատում։ Երբ փորձում եմ պատվիրել մեքենա, քարտեզը երբեմն չի բեռնվում կամ երկար ժամանակ է պահանջվում, մինչև հավելվածը արձագանքի։ Բացի այդ, շատ հաճախ սխալ է ցույց տալիս իմ գտնվելու վայրը։ Դրա պատճառով վարորդը գալիս է այլ հասցե, և ստիպված եմ լինում երկար բացատրել, թե որտեղ եմ իրականում գտնվում։ Մեկ այլ խնդիր է պատվերի գործընթացը։ Երբեմն պատվերը հաստատվում է, բայց հետո անսպասելիորեն չեղարկվում է, կամ հավելվածը ցույց է տալիս տեխնիկական սխալ։ Նաև հաճախ նկատվում է, որ ուղևորության գինը փոխվում է պատվերը հաստատելու ընթացքում, ինչը շատ անհարմար է և ստեղծում է անվստահություն ծառայության նկատմամբ։ Բացի դրանից, երբեմն ծանուցումները ուշ են գալիս կամ ընդհանրապես չեն գալիս, ինչի պատճառով դժվար է հետևել պատվերի ընթացքին։ Այս բոլոր խնդիրները լրջորեն խանգարում են ծառայությունից նորմալ օգտվել։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել այս խնդիրներին և հնարավորինս շուտ բարելավել հավելվածի աշխատանքը։